Սա ուրիշ միջավայր է Եվ դասերն են այստեղ արտառոց Ամեն ինչ գլխի վայր է Եվ չունի կյանքը դասամիջոց Եթե դու ուսուցիչ ես Քեզ սպասում են վեճեր ու գոռոց Միայնակ դու շատ քիչ ես Թե չունես մանկավարժական փորձ Զուրը միշտ դատակը Քանվում է հատակը Ատորի սոսինձ է Պապուշտը բրինձ է Կնում է պահարանը Պատում է զուգարանը Սկսվում է գժանոց Կտրվում է ջուրը Չի մակրվում մուրը Փոքվում է առաստաղը Միշնապում է աղը Եթե դու սխալվել ես Ու արդեն եկել ես Մեր ոսկե դպրոց Ռոբ, ապեր, որ այդքան մտածում ես, Ինչ ես մտածում? Մտածում եմ, որ այսօր ինչ ուզում ա լինի, դասերի վերջում պետքա առաջարկություն անեմ Լուսոյին։ Մեր մի սկսվեց, Լուսոն, բահասոն։ Հասոն ով ա տորմուզ։ Հասոն ով չի, Հասոնի նոր մտածած բիզնեսն է, հապավում է էլի, հա-սո, հարմար սոխեր, սոխ ենք ծախում ու ամեն առնողին հետը մի հատ էլ լողի ակնոց ենք տալի, գինն էլ 20,000 դրամ, ճիշտ է, թանկ է, բայց զատո սոխը կտրտելուց մարդիկ չեն ուզվի։ Մարդիկ, որ տենան սոխի գինը 20,000 դրամ ա, հուզվել չէ, հոնգուր կլացեն։ Անես որ այդ հասոյին մորացի ու գոշա։ Ինչ? Գոշա, գործեր էդ շարունակի։ Բարի նորոր ձեզ ընկեր Թոմասյան։ Այ դրանից երկու հատ։ Քանի որ այսօր նորոր է բացվել, օրը փոխվել է, գիշերը փոխվել դարձել լուսաբաց, լուսինը փոխվել դարձել է արև, ես էլ եմ փոխվել։ Ես փոխել եմ իմ վերաբերմունքը ձեր հանդեպ եւ կարծում եմ որ դուք էլ եք փոխվել։ Հա? Ես մտածում եմ որ դուք փոխել եք ձեր միտքը եւ որոշել միանալ այս դպրոցի համար ամենասերտացավ եւ ամենապատասխանատու տնօրենի տեխնացուին եւ նրա նախընտրական շտաբին։ Դե ուրեմն այսպես Ես ներկա կգտնվեմ ձեր դասին, 12B դասարանում և անձամբ մեկ առ մեկ կստուգեմ ձեր բոլոր աշակերտների գիտելիքները պատմությունը առարկայից և եթե հանկարծ որի մեկը համարձակվի չպատասխանել դասը կամ կմկմա կամ երկմտի, ապա ես կխորտակեմ ձեզ, ես կապականեմ ձեր անունը, ես կջնջեմ, կջարդեմ ձեզ, կտրորեմ, Ես կտրոհեմ ձեզ ատոմների, ես կտրոհեմ ատոմների ձեր կարիերան, բայց այդ բոլորը վաղը։ Իսկ այսօր ես զբաղված եմ իմ նորաստեղծ նախընտրական ֆեյսբուքյան էջի առաջ խաղացման։ Հայրետ, դուք էլ կարող եք հետևել իմ էջին, որովհետև այնտեղ շատ հետաքրքիր մեկնաբանություններ և գրառումներ կան։ Ժորան լայքեց նկարս, ես գնացի։ Ես լրիվ դարել է ֆեյսբուքի մանյակ, կարող ա վիկանա կծե։ Ահա, մի րոպե, մոռացա, տնօրենը ձեզ իր մոտ է կանչում, ես հաստատ գիտեմ ինչ է ասելու։ Ой, Роберт, я тоже хочу անձնական страничка ֆեյսբուքում, ինչպես ու Կարախանյանը։ Ռոբերտ, ես էլ եմ ուզում անձնական страничка ֆեյսբուքում, ինչպես ու Կարախանյանը։ Վայ, ես ինչ անսպասելի բան եք ասում, ուղղակի ես չգիտեմ ինչ է այդ ֆեյսբուքը։
Այսինքն, դուք չգիտեք, что такое Facebook? Вы что, деградированный հետամնաց? Հələ մի րոպե Սիլվա, մի վիրավորեք Անդրանիկովնա։ Եթե դուք էլ երկար տարիներ նստած լինեիք պատմություն առարկան սովորելու վրա, շատ ձև է, դուք էլ ժամանակ չունենեիք նման բաների, ու հիմա էլ ես ժամանակ չունեմ, պետք է գնամ դասի։ Ռոբերտ, вы знаете, որ ինձ համար первый плаնում միշտ եղել է Աբրազավանյան։ Դա երևում է նույնիսկ անձեն գլազում։ Իսկ այս անգամ էլ ոչինչ։ Դասերը ուղարկեք պիսածիլի ծոցը ու զբաղվեք իմ Facebook-ը տարածելով։ Բայց ախր ես այդ Facebook-ի սկի բացել փակելու ձևերը չգիտեմ։ Թովմասյան, вы պետ моего штаба, գտեք այնպիսի մարդու, ով տեղյակ լինի նման բաներից։ Օյ, ցույց կտակ ձեր հեռախոսը։ Բրիլոկը չէ, հեռախոսը։ Այս ինձ հեռախոսն է։ Չէ, սրանով դուք չեք կարող մտնել Facebook։ Դուք սրանով միայն կարող եք մեկի տան զամոկը ջարդել ու նրա տուն մտնել։ Ինչպես թորնիկս է ասում, սա կացին հեռախոսը։ Ես հիմա ձեզ իմ հին հեռախոսը կտամ, ահա, վերցրեք։ Ճիշտ է փոքր ինչ ստար է, բայց կկարողանա ասյոլին ցեխից անել։ Տալիս եք, որ զանգեմ հին հեռախոսը բերեն։ Չէ, սա հենց ստար է։ 3 շաբաթ առաջ նոր iPhone է դուրս եկել։ Գիտես չէ, երեկանին չեկավ հանդիպման։ Լուրջ ես ասում։ Տեղմեղ չգնացիք։ Չէ, ասում, չեկավ։ Ապեր հաստատ մոտդ փող կլինի։ Նայ, ասում եմ, կարող է տասվիկային ճանապարհ եմ տուն։ Դավիթ թվում է իրականքում ուրիշ տղա կա։ Ինչ որ այդ 1000 դրամը չտվեցի, տենց պետք է վատ բաներ ասես, որ նեղվեմ, հա, տխրեմ, հա։ Չէ, լուրջ ես տենց եմ մտածում։ Ուրեմն բոլոր կատեգորիաները նստում են տեղները ու լսում են ինձ։ Ուրեմն ես երկու հատ նորություն ունեմ։ Մեկը լավ, մյուսը վատ, որից սկսեմ։ Վատից։ Վատենը, որ լավ նորություն վաբշե չկա։ Իսկ լավը որն է։ Լավը չկա, նոր ասեցի, Մաքս ուշադիր չես։ Շատ պատական ձևով նոր գալուց Կարախանյանն է պարանոցից մեկ բան փաթաթեց ու ես էդ բերել եմ դեպի ձեզ։ Ուրեմն այսօր վաղվա դասը լրիվ պտի սովորեք, որովհետև վաղը Կարախանյանը գալու է այս դասարան դասալսման։ Ոյ, ընկեր Թովմասյան, այս դպրոցը քանի գնում դառնում է լրիվ դպրոց։ Ինչ դաս։ Իսկականից։ Բայց այդ կարևոր չի։ Եթե Կարախանյանը վաղը մեկն ու մեկիդ մետ հարց տվեց ու այդ հարցին դուք չպատասխանեցիք, հարց եք ունենալու իմ հետ, հասկացաք, Facebook-ի վկա։ Լավ հիշեցի, Facebook-ի վիկա։ Դու հետևում ես, որ ամբողջ դասարանը Սիլվա Անդրանիկովնայի Facebook-ի էջը տարածի ու լայքի։ Անկեր Թովմասյան, երիք չեք գած մեզի դասաներ տվեցիք, մի հատ ասում եք մտնենք տնօրենի էջը լայքենք ու տարածենք։ Մենք նման ենք տնօրենի էջ լայքողին։ Վաբշե նման չենք։ Ճիշտ է չենք լայքելու։ Որ լայքենք ասելուն ես դուք էլ եք արդեն տնօրենի էջ լայքում, հա, արդեն բան, ման, հա, արդեն դուք են ես բան, հա, նայց։ Մի լարվի, դու մի լարվի, բրոյր։ Ընդհանրապես, մի լարվեք, երեխեք ջան, ավելի լավ է ձեր դասղեկին օգնեք, այդ Սիլվա Անդրանիկովնայի էջը շեյր, չիշեցի ուղակի սկզբից։ Ընկեր Թովմասյան, մեր չեն։
հա չի դառնում կյանքում։ Ու ոնց որ այս պահերին էին ասում, որ ինչ ցանես, այդ էլ աշնանը կհաշվես ճտերով։ Վիկ էդ ասացված խառնեցիր։ Ինչ կապ ունի Մաշա, կարևորը ընկեր Թովմասյան ինձ լրիվ հասկացա։ Երեխեք ջան, մի հատ ախր պետք է օգնեք։ Երեխեք ջան, ախր մի լարվեք, մի ասում եմ լարվածություն կա մի տես։ Ընկեր Տրթատյան, ընկեր Անանյան, ընկեր Մնացականյան, ընկեր Խաչատրյան, մի րոպե դուս եկեք, էլի Լուսինեի հետ առանձին խոսելու բան ունեմ։ Ընկեր Թովմասյան, ավելի ճիշտ չէր լինի այդքան ազգանուն թվարկելու փոխարեն։ Ճիշտ ես, ես դու ճիշտ ես։ Այդքան ազգանուն թվարկելու կարիք չկար։ Մեծ սաղը դուս եկեք բացի Լուսինեից։ Լուսինե ջան, ոնց հասկանում եմ, ստե քթածակի բացակայության հարց կա, արի մենք դուս գանք։ Նայ, App Store-ից Facebook-ի application download կանենք, install կանենք հեռախոսիդ մեջ, հետո քեզ կգրանցենք ընդեղ ու արդեն կարաս sign-in լինես։ Ես հենց սենց էլ պատկերացնում էի այդ Facebook-ի գրանցվելը, ուղղակի ասեցի ոնց որ իրար հետ անենք, դե շտաբ ենք խոսում։ Ես տեղ անուն ազգանուն լրացրեցի, մնում է գաղտնաբար գրես։ Լուսինե ջան, ես ընդհանրապես գաղտնիքներ չունեմ։ Դու էդի հիշի։ Ռոբերտ գաղտնաբար ընդհանրապես կապ չունի գաղտնիքների հետ։ Չգիտես ինչա գաղտնաբարը։ Գիտեմ, ոնց չգիտեմ, այ Լուսինե ջան, ուղղակի կատակ եմ անում։ Այսօր էլ գիտես ինչքան կատակներ եմ անելու այս Facebook-ի թեմայով։ Ուղղակի ինչ գաղտնաբար խորհուրդ կտաս, որ դնեմ։ Դե ինչ որ բան պետքա գրես, որ քեզ համար շատ կարևոր է ու կյանքում չես մոռանա։ Ես հասկացա ինչ դնեմ։ Լավ, դե ես պտտվեմ, որ չտեսնեմ գաղտնաբարը։ Լ տառը որդ է, Լուս ջան։ Կայի կողքին։ Բա ու տառը։ 8-ի ու 7-ի տակ։ Բա ս տառը։ Սան չեմ հիշում, բայց հեսա։ Բա ին։ Բանն։ Բայեն։ Վերջ մտանք քո էջ։ Լուս, այսօր ես շատ կարևոր բան ունեմ քեզ ասելու։ Էլի Սիլվա Անդրանիկովնայի նախընտրական շտաբի հետ կապված։ Չէ։ Ինչի դու չգիտես ես ինչ եմ ուզում քեզ ասեմ։ Չէ։ Նայ, հիմա դու կարաս ընկերության առաջարկ անես ինձ, ու ես որոշեմ ընդունեմ, թե ոչ, Facebook-ով։ Դե ուրեմն ես քեզ ընկերության առաջարկ եմ անում, դու մտածի ընդունես, թե չէ, Facebook-ով։ Զանգը տվեց, ես գնացի։ Ընթացքում կորոշեմ, ընդունեմ, թե ոչ։ Իսկ ես բարի ժամանց Facebook-ում։ Չմեռնք Facebook-ի մտանք։ Չհասկացա, հիմա լուսո ես նկարները սախտենում են։ Ինչ պաչիկներ ու սրտիկներ ա դրել լուսոյի նկարի տակ։ Եսով է Սաքո Յանը։ Ես լրիվ տարել է սրա Յանը։ Զանգում բարես։ Մերկեմ նորմալ հեռախոսում եմ զանգեմ։ Անդո որտեղ ես։ Գազելի մեջ եմ։ Այդ ուր ես գնում։ Չեմ գնում, սարքում եմ։ Լսի Լանդո,
Դու Facebook-ում էջ ունես։ Ոչ չունեմ ապեր։ Համեստ անդո։ Այդ անունիդ մեջ խես գլուխ գովում։ Գլուխ չեմ գովում ապեր։ Համեստը մամայի անունն է։ Ոնց է որ զույգերը համատեղ սայտեր են ունենում։ Ինչի զույգերը կարան ունենան, մեր ու տղա չեն կարա ունենան։ Լսի Լանդո, ուրեմն մտնում ես Լուսոյի էջ, Լուսինե Եսայան, 4-րդ նկարի կոմենտարիաներում մեծ պաչիկներ ու սրտիկներ է դրել ինչ-որ Սաքոյան, դրանք գտնում ես ու կորցնում։ Ոնց կարա արա ինչ-որ մեկը իմ ընկերոջ հավանած աղջկա պաչիկ դնի։ Հեսա գնամ տես մի հատ բոքսով ինչ պաչիկ եմ անում դեմքին, որ սաղ կյանքը պաչիկիս տեղը մնա։ Ինչ նկարա դրակ լավնի։ Պրիորայա հենված։ Վայ, քուանա, մանամանդ որ պրիորայից զզվում եմ։ Տես ինչ եմ անում դրան, նենց օրը կծեմ, որ պրիորային քերի ասի։ Արա դե սենց ալնում էլի մանկության ընկերը երևի։ Կավիչ չկա, ով կգնա բերի։ Չնայած 12-ի բն է, ես կբերեմ։ Երեխեք, ես ինչ եմ տենում։ Ընկեր Թովմասյանը Facebook-ը բացել։ Լուրջ ես ասում։ Հա հեսա նայեք, ասեք չկա սենց գույն։ Աշկիս Թովմասյանս Facebook-ը բացե, որ Ամերիկայից մի աղջիկ կպցնի, հետը շփվի, համոզի գաստե, իրար հետ զաքսվեն, հետո հետը գնա Ամերիկա, դրան բրախի, ինքն էլ իր համար հանգիստ լոսում տաքսի քշի։ Որո ինչ ես խորանում։ Ինչ եմ խորանում, որ դավս, հետ իմ երազանքների ապականա։ Երեխեք, իմ ուղեղում մի հատ հանճարներ միտք ծագեց։ Հանճարներ միտք չէ, հանճարեղ միտք։ Մնում էր դու ինձ ուղերայի գերազանցիկ։ Լավ, ուրեմն ամեն մարդ այս կյանքում գաղտնիք ունի ինչ-որ։ Ես առաջարկում եմ իմ Facebook-ան կեղծ էջով ընկեր Թովմասյանին գրենք, հետո ասենք, որ մենք գիտենք քո գաղտնիքը ու տենց մեր սաղ ուզած բաները անի։ Հովես կանցնի երեխեք։ Հապես դու որտեղից ենթադրեցիր, որ Թովմասյանը գաղտնիքներ ունի։ Բգո, այս կյանքում բոլորը գաղտնիքներ ունեն։ Ուզում ես ապացուցեմ։ Մաքս, ես քո գաղտնիքը գիտեմ։ Ոնց դե գիտես։ Այո, ես ամեն ինչ գիտեմ։ Համբալ, բերանբաց արավնի։ Լավն ես Մաքսս, դնքի, Բերանբաց։ Լավ, հանգստացեք։ Վիկան կատակ էր անում։ Պես պարզվում է գաղտնիք ունես, հա։ Պետք էր այսքան երկար մնայիք վրես ու չգնայիք։ Այսինքն։ Դե լրվել եք վրես։ Ստացի Մաքս, ես ինչ գաղտնիք է որ սենց խառնվեցիր։ դավս սրանք ինչ գաղտնիք պետք է ունենան, որ շատ սրանց գաղտնիքը չաշաշուլի մասին լինի կամ մաթեմի, հո ոսկիներ չունեմ միտե պահած։ Ահա չունենք ոսկիներ միտե պահած։ Լավ, եկեք սկսենք։ Սկզբում գրում եմ բարև ձեզ։ Արշալույս ջան, ասենք ինչ կլինի, որ մի հատ Սիլվա Անդրանիկովնայի Facebook-ի էջը լայքես։ Նախ Կարախանյանը կտենա ու իմ համար շատ վատ կլինի հետո Համել Թովմասյան ջան, հիմա տեղս մի քիչ հարմար չի էլի։ Երեխեք, հələ նայք բարև ձեզը ոնց է գրել։ Բրլվը դդես։ Լավ, մի րոպե։ Ես գիտեմ քո գաղտնիքը։ Ու եթե չես ուզում, որ բոլորը իմանան, դու պիտի անես իմ ասածները։ Ես ոչ մի բան էլ չեմ անի։ Ես ոչ մի բան չեմ անո։
Եթե չանես, բոլորը կիմանան քո գաղտնիքի մասին։ Ու կանո էլի։ Առավոտ կանո։ Ինչ պետք է անեմ։ Տկզբի համար միջանցքում բարձր գորա էս ինչ խախանդա չհասկացա ես դասերի ժամանակ ես լռության մեջ ես այդպես բան գորամ Կարախանյանը լսի անիմաստ տեղը իմ համար կինոյա դառնալու բայց ես ինձ բռնեմ վնասեմ հրալավի մեզ ես քնաբունս գրեմ Էս ինչ խախանդա Երեխեք հիմա ինչ գրեմ։ Նես բան պիտի գրենք, որ մենք նայենք ու խնդանք։ Հələ դու ես կգրեմ։ Ծաղկամանը վերցրա արի պես էտքի մոտ Չէ դու հիմա կատակ ես անում Չէ զգուշ դու քո հետ կատակ չանես Բայց պետք էր ես Facebook-ը, հանգիստ իմ համար իմ պրոբլեմներով ապրում էի։ Ինչ անեմ։ Վերխդ լավն է դավաս, վերխդ լավն է։ Հենա եկավ։ Եկավ։ Դուր մի բան էլ ես գրեմ Ուրեմն այդ ծաղկամանը վերցրու ու 5 անգամ կքանի ստաժը Երեխեք գրելա կքանիստ է այդ պպզելն, ա? Երեխեք, տվեք մի բան էլ ես գրեմ էլի։ Ինչ Մաքս։ Դե ասեմ օթելոից մի հատ հատված խաղաց իծաղանք։ Մաքս, ես այս քեզ տեղ կխեղտեմ այդ հիմար առաջարկիդ համար։ Հիմա, եթե չես ուզում, որ բոլորը իմանան քո գաղտնիքը, բարձրացի բիսեդկի կռիչ։ Լավն է դավաս։ Երեխեք, բայց պատկերացնում եք ինչ մեծ գաղտնիք ունի, որ է սաղ անում է։ Տնորենը եկավ, տնորենը։ Ռոբերտ, это что եկա։ Ասեցի ծաղիկը այս բույսը հանեմ մաքուրոթի։ Բատակտա, почему եք բարձրացել տանիք բիսետկի։ Դե ասի մի հատ էլ վերևից սիրուն ֆոտո անեմ, գցեմ Facebook, որ բոլորը տեսնեն, թե ինչ սիրուն է հետևը Սիլվա Անդրանիկովնայի օրոք դպրոցի։ Օй Ռոբերտ, այնքան հաճելի է, որ տեսնում եմ դուք անգամ մի սեկունդա չեք հանգստանում։ Աշխատեք, աշխատեք, աշխատեք։ Հիմա մի բան ես եմ գրում։ Դասխեկս։ Լուշ ջան, դասերի վերջում կասեմ են կարևոր բանը, որ պիտի ասեմ։ Ռոբ, ես հենց դրա համար էի ուզում ասել։
Մեր հանդիպումը հետաձգվում է, որովհետև մորքուրիս տղուն է ծեծել։ Ոնց թե ով է ծեծե։ Չգիտեմ ով է եղել։ Ինչ որ մի հատ չաղ քաչալ տղա է եղել, մոտեցել ասել է, ինչի ես լուսոյին կոմենտներում պաչիկներ դնում ու ծեծել։ Ոնց սակուն ախպերը դա։ Դու որտեղից իմացար անունը։ Ես դու նոր ասեցիր։ Ես ասել եմ անունը։ Ահա, բա ես չեմ գուշակի, այ Լուսինե ջան, եկար ասեցիր Սաքոյին ախպորս են ծեծել, ուղղակի երևի խառնես չես հիշում, դու մի լարվի հատուկ։ Լավ, ես գնամ հիվանդանոց տեսնեմ ոնց է, մենք անպայման կխոսենք, հա հետո։ Վայ Անդորը խանգարվեց էլի հանգիստ ապրում էիր քո համար, ես ինչ թարսություն եղավ։ Չի դառնում։ Ընդամենը 2 ժամ այս Facebook-ում եմ, արդեն կյանքս պղտորվեց։ Մարդիկ ոնց են տարիներով ըստը գրանցված։ Ան Ինչ է եղել։ Լուսոն ասեց, որ ինչ որ հիմար անծանոթ տղա մորքորից տղային է ծեծել։ Գնամ հիվանդանոց տեսնեմ Սաքոն ոնց է։ Վայ, ես ինչ վատ բան ասեցիր։ Լավ, դու հանգիստ գնա, ես դասատուներին կասեմ։ Չէ, պետք չի։ Մեկը մնացել է ընկեր Թովմասյանի դասը։ Ինքն էլ չի նկատում դասին ով է եկել, ով չէ։ Տեսար։ Իր դասղեկականից 2 հոգու չնկատեց, որ դասի չէ։ Լավ, ան գնաս գուշ կլինես, առողջություն։ Հա, մերսի։ Դավ, ես էլ հարմար պահ էի ման գալիս, որ հարցնեի Անի հետի հանդիպումը ոնց ացավ։ Դե ես չեմ հանդիպել Անին երեք։ Ոնց թե։ Դե չեկավ հանդիպման։ Բայց ինչի։ Դե ճիշտ ասած ես էլ կուզեի այդ հարցը Անին տայ։ Նոր ստեղ էր գնաց։ Ուր գնաց։ Դե ճիշտն ասած չհասկացա ինչ որ Սաքոյի հետ հանդիպման էր։ Սաքոնով է։ Այո, չգիտեմ։ Լավ։ Ամբերգս Արամիկս ուզում ես վերսա մի բան է դու գրի։ Չէ, ես չեմ ուզում։ Այկո ցավը տանեմ վերս մի քաշվի, վերս, սաղսը գրում ենք։ Իրար է Արամիկս իրար է, հա։ Վերսա դե մի բան գրի ինքեր Թոմասյան։ Դուք աշկիս խառնում եք սաղ։ Ես մտածում էիք Թովմասյանի գլխին սենց բան սարքեք, գնաք տուն ու հանգիստ գլուխները դնեք դուշի տակ։ Ուրեմն լսեք ստե, իշքան տղայա, աղջիկա, դոձիկա, չաղա, քյարթա, հարուստա, շոպլիկա, զույգա, թե խոտերի վրա նստող երգ լսող, իշքան կատեգորիա կա, հենց նոր դուք եմիշն ու կաթը խառնեցիք իրար։ Այսինքն չեք մարսելու։ Անի միած սպասի։ Անի։ Ինչ է եղել։ Եկի չեկար հանդիպման։ Ես չեմ ուզում այդ թեմայով խոսել։ Ես եմ ուզում։ Ուզում ես քեզ խոսա։ Ես շտապում եմ գնաց։ Ուր ես շտապում շատ հետաքրքիր է։ Լսի վրեզ մունատ չգաս առաջի, երկրորդն էլ քեզ չի վերաբերվում ու թող քեզ չհետաքրքրի։ Ոչ է հետաքրքրում է, գիտես ուր ուզում ես գնա, դու էլ քո համբար Սաքոն ես։ Ինչ ասեցիր։ Հիմար։ Սիլվա Անդրանիկովնան շատ համով տնորեն է, վերջ գրեցի։ Սուսաննանը գրեց, վերջ է, սաղըտ գրեցիք, չէ ստատուս Սիլվա Անդրանիկովնային գովացող։ Շեյեր, մեյեր է արեցիք, չէ դրանք։ Հա, ընկեր Թովմասյան, շեյր արեցինք, լայքեցինք ու մեր բոլոր ֆրենդներն էլ ռեքվեստ ուղարկեցինք, որ լայքեն։ Լրիվ չհասկացա, բայց ոնց որ սաղ ճիշտ է կարը։ Ես գնացի։ Կարան կնանք տուն, չէ եկեր Թոմասյան։
Կարակ, բայց մի 7 ժամից։ Այսինքն, ձեր պատմության գրքերը հանեք ու ինչքան տող կա կերեք, որովհետև վաղը դասա լսումա լինելու։ Դե, ձեզ բուրըն փագեցի դուրըն։ Սա ուրիշ միջավայր է և դասերն են այստեղ արտառոց Ամեն ինչ գլխի վայր է և չունի կյանքը դասամիջոց Եթե դու ուսուցիչ ես, քեզ սպասում են վեճեր ու գոռոց Միայնակ դու շատ քիչ ես, թե չունես մանկավարժական փորձ Ծուրը միշտ երատարտակը, քանդվում է հատակը, ատորի սոսինձ է, փափուշ տվերինձ է, կնում է պահարանը, պատվում է զուգարանը, սկսվում է գժանոց Կտելվում է ջուրը, չի մակրվում մուրը, փոխվում է առաստաղը, միշտապում է աղը, եթե դու սխալվել ես, ու արդեն եկել ես, մեր ոսկե դպրոց